Օգոստոս 24-ին Գյումրու Ակադեմիայի դահլիճում հաշմանդամների մարզամշակութային կենտրոն հասարակական կազմակերպությունը նշել է իր գործունեության 5-ամյակը։ Հոբելյանական օրը կազմակերպության անդամները տոնել են Մեջչուկով հանդիսավորությամբ ստացել բազմաթիվ շնորհավորանքներ։ Կազմակերպությունը հաշվետվության կարգով ներկայացրել է տարիների ընթացքում իր ծավալած գործունեությունը, ցուցադրել այն ամեն ինչին հասել են կազմակերպության շարունները։ Հասարակական կազմակերպության նախագահ Արտյոմ Դիլանյանի խոսքերով կազմակերպության անդամներն արդեն հասցրել են մասնակցել տարբեր սպորտային ու մշակութային միջոցառումների, որտեղից վերադարձել են մրցանակներով ու մեդալներով։ Հասարակական կազմակերպությունը ներկայումս ունի հաշմանդամություն ունեցող և սոցիալապես անապահով 400-ից ավելի շահառու, որից 206-ը երեխա։ Հաշմանդամների մարզամշակութային կենտրոն հասարակական կազմակերպության առաջնային խնդիրը նախագահի կարծիքով տարածքի հարցն է։ Նրա վստահեցմամբ եղել են բազմաթիվ խոստումներ, սակայն ապարդյուն։ Կենտրոնի շահառուներն իրենց խնդիրները և միջոցառումները լուսաբանելու համար շնորհակալագրեր են հանձնել որոշ ԶԼՄ-ների, այդ թվում նաև ցայգ մարզային հեռուստաընկերությանը։ Տարիների ընթացքում մեր կազմակերպությունը նախաձեռնել և իրականացրել է տարբեր մշակութային և սպորտային միջոցառումներ, մասնակցել է սպորտային մշակութային միջոցառումների, ունի բազմաթիվ մեդալներ, իսկ վերջի երկու տարին համագործակցելով Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարության հետ 2014 թվականի սկզբներին 96 մեր թատերական խումբը, որի ղեկավարն է Նարասանտոյանը, կազմակերպությունը արդեն ունի իր ինտելեկտուալ ակումբը, կազմակերպությունը այսօրվա միակ խնդիրը շենքային խնդիրն է, որը ժամանակավոր տեղակայվել ենք Գյումրու 10-րդ դպրոցում։ Շահառուների տեղափոխելու հիմնական խնդիրն է, մնացած խնդիրները բոլորը հիմնականով խնդիր չունի։ Մի ժամանակ խոստացավ Հայաստան համահայկական հիմնադրամը, այդպես էլ պատասխան չստացանք մինչև հիմա։ Շատ սովորական խնդիրներով մարդիկ են, կարծում եմ, որ առողջներն ունեն խնդիրներ, նրանք հաղթահարում են այդ խնդիրները և դժվար չէ նրանց հետ համագործակցել, նրանք սիրով են անում ամեն մի հանձնարարը։ Չեմ կարծում, որ մեկ ուրիշը ավելի լավ կարողանա անել, քան նրանք։ Շատ սիրով ես ընդգրկվել եմ որպես կամավոր թատերական խմբակի մեջ ու սիրով կհաջողեմ
նարասանդո յանի ղեկավարությամբ պեմադրություններ են ցուցադրել ու ես շատ կսիրեմ մեր խմբակը իր դերակատարումներով, դերասաններով։